Ավետ Տերտերյանի անվան արվեստի դպրոցը նշում է հիմնադերման տասնամյակը։ Պատմական էքսկուրս կատարենք դեպի ոչ շատ հեռավոր 1990-ականների սկիզբ։ Այդ տարիներին այժմյան արվեստի դպրոցի տարածքում իրարկից գործում էին երկու առանձին ուսումնական հաստատություններ. Թիվ 22 երաժշտական դպրոցը, որը 2000-ականներին անվանակոչվեց Ավետ Տերտերյանի անվամբ, և թիվ 2 մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը. 2011 թվականի Երևան քաղաքի ավականու որոշմամբ Ավետ Տերտերյանի անվան երաժշտական դպրոցի և թիվ 2 մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի վերակազմակերպմամբ հիմնադրվեց Ավետ Տերտերյանի անվան արվեստի դպրոց ՀՕԱԿ-ը։ 2011-ից 2020 թվականներին արվեստի դպրոցը ղեկավարեց գեղանկարիչ Երևանի Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի դասախոս Արթուր Մարտիրոսյանը։ Նույն տարիներին փոխտնօրեններն են եղել Սեյրան Ավետիսյանը, Արմինե Սողոմոնյանը, Տիգրան Սևոյանը, Ալվարդ Մովսիսյանը և Տաթևիկ Սաֆարյանը։ Հպարտորեն կարող ենք նշել, որ երկու նախկին ուսումնական հաստատությունների վաստակաշատ ուսուցիչների շատերը հիմնադրման օրից առ այսօր շարունակում են դասավանդել արվեստի դպրոցում։ Ավելին, ուսուցչական կազմը համալրում են նախկին երկու ուսումնական հաստատությունների շրջանավարտները, փաստելով իրենց ուսուցիչների պրոֆեսիոնալ և նվիրված աշխատանքը։ 2020 թվականից առ այսօր դպրոցի տնօրենն է քանդակագործ, ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի դասախոս Վահան Գալստյանը, փոխտնօրեններն են Լուսինե Կարապետյանը և Անի Բաղդասարյանը։ Վահան Գալստյանի պաշտոնավարման մեկնարկը սկսվեց և ընթացավ 44-օրյա պատերազմի օրերին, բավականին բարդ և անհաղթահարելի թվացող պայմաններում։ Համաճարակով պայմանավորված մի շարք սահմանափակումների, 44-օրյա պատերազմի և հետպատերազմյան ծանր հոգեբանական շրջանի հետևանքով որոշ ծրագրեր և գաղափարներ առայժմ հնարավոր չեղավ իրականացնել։ Այնուամենայնիվ, դպրոցի ակտիվությունն ու մշակութային գործունեությունը խաթարող մարտահրավերները հաղթահարելու ամուր կամքի շնորհիվ մի շարք բարեփոխումներ իրականություն դարձան։ Մեծ հույսով և ոգևորվածությամբ ապագայի նկատմամբ շարունակվում են աշխատանքները ի բարօրություն և ի զարգացում Ավետ Տերտերյանի անվան արվեստի դպրոցի։